Հայ ժողովուրդ, ձեր ցավը տանեն։ Դուք պատկերացրեք, մենք հիմա ինչ ենք անում։ Դուք տեսնում եք այս ծուրերը։ Սա մեծամոր քաղաքի դա հերձարանն է։ Այս ծուրերի մեջ պարկած են մեր աղբերները, մեր ընկերները, մեր տղեկը, իմ ընկերոջ երկու տղեկը մինչև հիմա չկա։ Մեր ընկերներից մարդիկ կան, որ չկան։ Ինչ ենք անում մենք, ձեր ցավը տանեմ, աթոռի կռիվ ենք տալի մեր երկրում։ Այս ինչ ենք անում, ժողովուրդ ջան, հայտարակ ենք ելնում աշխարհով մեկ, ձեր ցավը տանեմ, բերեք մի հատ միասնական հավաքվենք, ժողովուրդ, լսում եք սառնարանների աշխատանքը, դուք հասկացեք, ստեղ 4-ը ֆուր, մեր երեխիքից են ես սրանց մեջ, ծնողներ կան, որ չեն գտել իրանց երեխիքին, ծնողներ կան, որ չեն էլ հույս էլ չունեն, որ կգտնեն, իսկ դուք ինչ եք անում, ձեր ցավը տանեմ, ինչ եք անում, մեռնեմ ձեր, ժողովուրդ ջան, բերեք թարգեն կեսել ամեն ինչը։ Մնացած ուզում եմ, որ դուք ինքներդ մտածեք, արժի մեր ես ամեն ինչ արելը, թե չէ, ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, ստափվեք, խնդրում եմ, ժողովուրդ ջան։